լինելը լավ է, բայց զուտ ֆիզիկական ուժը բնավ բավական չէ ինքնապաշտպանվել կարողանալու համար։ Իսկ լինում են դեպքեր, երբ ողջ մնալու համար անհրաժեշտ են լինում ոչ միայն հնարքներ, այլև գիտելիքներ, օրինակ քաղաքացիական պաշտպանությունից։ Դուք դիտում եք «Եղիր պատրաստ» նախագիծը, որտեղ սովորեցնում ենք լինել տեղեկացված և կարողանալ ինքնապաշտպանվել։ Կրավ մագա ինքնապաշտպանության համակարգը միայն ձեռնամարտից չի բաղկացած։ Այն իր մեջ ներառում է գիտելիքներ և հմտություններ կյանքի տարբեր ուղություններից, որոնցից է նաև քաղաքացիական պաշտպանությունը։ Այսօր մեր մարզիկները, նրանց հետ նաև Ալբերտոն, սովորել են երկրաշարժի ժամանակ ճիշտ գործողությունների համալիր, որը կարող է փրկել ոչ միայն իրենց, այլև նրանց հարազատների կյանքը։ Իսկ մինչ այդ, վերիշենք թե նախորդ թողարկման շրջանակում ինչպես էին տրվում Ալբերտոյին գոտեմարտային տեխնիկաները։ Ինչպես արդեն գիտեք, Կրավ Մագայում մենք ունենք նաև քաղաքացիական պաշտպանության հատված, որտեղ սովորում ենք տարբեր էքստրեմալ իրավիճակների ժամանակ, տարերային աղետների ժամանակ ճիշտ գործել և չլինել զոհ։ Ու այսօրվա մեր դասի թեման երկրաշարժն է։ Տարերային աղետ, որը որ միշտ հանկարծակի է բերում մեզ, որովհետև մինչ օրս դեռ գիտնականների մոտ չի ստացվում հայտնաբերել այնպիսի մեթոդ, որի շնորհիվ կկարողանան կանխատեսել հնարավոր գալիք երկրաշարժերի, օրը, ժամը, ճշգրիտ ավերածությունների կամ այսինքն իր ուժգնությունը, ավերածությունների հնարավոր քանակը և այլն։ Հանկարծակի չգալու ու մեծ կորուստներ չունենալու համար մենք պետք է նախապես պատրաստ լինենք հնարավոր ցնցումների։ Օրինակի համար Կրավ Մագայում մենք յուրաքանչյուր կոնֆլիկտ կամ վտանգավոր իրավիճակ բաժանում ենք 3 մասի, չէ՞, 3 ժամանակային գոտիների։ Մենք գիտենք ինչ անել՝ մինչ վտանգը, վտանգի ժամանակ և վտանգից հետո։ Դա տարածվում է նաև կոնկրետ այս պարագայում երկրաշարժի վրա։ Ու երկրաշարժին կարելի է լինել պատրաստ, պետք է նաև լինել պատրաստ, որովհետև մեր հստակ ու ճիշտ գործողություններից կարող է կախված լինել ոչ միայն մեր, այլև մեզ համար շատ կարևոր կյանքեր։ Դրա համար նախապես պետք է առաջին քայլով տանը ունենալ արտակարգ իրավիճակների լրակազմ, մեր խոսակցական լեզվով ասած աղետի պայուսակ, որի մեջ պետք է նախապես ունենանք օրինակ 4 սնունդ, ջուր, մեր կարևոր փաստաթղթերի կրկնօրինակները, պետք է ունենանք լապտեր, լուցկի, սուլիչ, դեղատուփ և այլն և այլն։ Ի դեպ, դրա մասին մենք մանրամասն հաղորդում ունենք «Եղիր պատրաստի» նախորդ թողարկումներում, կարող եք գտնել YouTube-յան էջում Armenia TV և մանրամասն ծանոթանալ։ Իսկ մենք անցնենք արդեն առաջ։ Աղետի պայուսակ ունենալը դա առաջին գործն է, Ալբերտո։ Երկրորդ գործը ինչ պետք է անենք։ Պետք է տան անդամների հետ ունենանք հստակ մշակած գործողությունների պլան ու օրվա ցանկացած ժամի համար։ Ասենք դու դպրոցում ես կամ դու տանն ես ծնողները, ասենք աշխատավայրում են, կամ գիշերը բոլորդ քնած եք, ինչա պետք անել, երբ որ սկսվեցին ցնցումները, ով ինչ դեր պետք է ունենա, ու դերերի բաժանումից հետո, հստակ պլան կազմելուց հետո պետք է այդ ամեն ինչը կյանքի կոչել, ասենք ուսումնական տագնապով կամ թեկուս խաղային տարբերակով։ Ես գիտեմ դու փոքր եղբայր ունես ու ուսումնական տագնապ հասկացողությունը իր համար դեռ մի քիչ չի բռնում տարիքային, դրա համար կարակ խաղային տարբերակով, ասենք երեխային էլ ներգրավեք այդ ամեն ինչի մեջ, ինքն էլ շատ լավ ժամանակ ունենա, միևնույն ժամանակ կհասկանա, որ կարան լինի այդ տիպ իրավիճակ, որտեղ ինքը արդեն հիշում է ինչ կոնկրետ գործողություններ պետք է անի, ասենք վազելով գա քո մոտ, քո սենյակ ձեռքիցդ բռնի, տենց իրար հետ գնաք և այլն։ Եվ իհարկե մենք ունենք նաև կոնֆլիկտից կամ այս պարագայում աղետից հետո ժամանակային հատված, որտեղ էլ կրկին կան ճիշտ գործողությունների համալիրներ։ Օրինակի համար պետք է
ասենք կապվել տարածքային, ասենք այնի վարչություն կամ սովորաբար արդեն լինում են աշխատակիցները տեղում տարածքում, կարելի է գնալ խնդրագրվել, կարելի է մոտենալ, որտեղ հիմնականում կապերը չեն աշխատելու, չեք կարողանալու զանգեք ծնողների հետ կապի դուրս գաք, որովհետև գծերը լավ ծանրաբեռնված են լինելու։ Դրա համար նախապես պետք է ունենաք հանդիպման վայր նշված ձեր ուսումնական կամ նախնական պլանում։ Այս ամեն ինչից հետո, երբ որ մենք պատկերացրեցինք տեսականորեն ինչ է երկրաշարժը եւ ինչ պետք է անել, դրանից հետո պարտադիր մենք տեղափոխվում ենք մարզադահլիճ կամ հատուկ հատված, որը որ նախատեսել ենք պարապմունքի համար, եւ այնտեղ սովորել տարատեսակ տեխնիկաներ, ընդհուպ մինչեւ շենք շինությունների ամուր հատվածներ, նրա առավել խոսելի հատվածներ եւ նմանատիպ ինֆորմացիաների ուսուցում։ Պատրաստ եք, ունենք հարցեր, դե անցնենք առաջ։ Խոսելով երկրաշարժների մասին, պետք է հասկանանք հետևյալը, որ եթե մենք գտնվում ենք բազմաբնակարան շենքում ու մեր բնակարանը 1-ից մինչև 3-րդ հարկերում է, առաջին ցնցումների ժամանակ մենք կարող ենք արագ վերցնել մեր աղետի պայուսակը եւ դուրս գալ բակ ու հեռանալ ավելի ապահով տարածք։ Իսկ եթե մենք գտնվում ենք 3-րդից բարձր հարկերում, այդ դեպքում արդեն չի խրախուսվում փորձել դուրս գալ, որովհետեւ սովորաբար առաջին ցնցումները տևում են 5-ից 40 վայրկյան։ Այդ 5-ից 40 վայրկյանի ընթացքում իրատեսական չի, ասենք 5-րդ, 6-րդ հարկից արագիչն են ներքև, դե գիտենք, որ չի կարելի օգտվել վերելակներից, իսկ աստիճանավանդակների վրա համ լիքը մարդիկ են լինում, մարդկանց մեծ կուտակումներ, միևնույն ժամանակ դրանք այդքան էլ ապահով չեն ու շատ արագ փլվում են։ Դրա համար ավելի լավ է մնալ տանը։ Իսկ մնալ տանը ինչպես։ Պետք է կատարել մի քանի կարևոր գործողություն։ Կրկին, առաջինը։ Ես խորհուրդ եմ տալիս հետևյալ գործողությունների հերթականությունը։ Մոտենալ մուտքի դռանը, դուռը բացել, ինչի, որտեվ եթե ցնցումները լավ են լինում, ուժեղ են, ուժգին են լինում, ըստ ամենայնի դուռը կարա արգելա փակվի ու հետո չկարողanak բացել դուրս գալու համար։ Դրա համար նախ մոտենում ենք դռանը, դուռը բացում ենք, երկուս դռան կողքին ինչ պետք է ունենանք, աղետի պայուսակ։ Աղետի պայուսակը վերցնում ենք եւ արագ հեռանում ենք բնակարանի ամենապինդ հատվածի մոտ։ Իսկ ամենապինդ հատվածները դրանք հիմնական պատերն են եւ սյուները։ Ու սյուների մոտել կրկին պետք է մենք հասկանանք ինչ դիրքով ենք նստում կամ ինչ դիրքով ենք պարկում։ Այդ ամբողջ ճանապարհի ընթացքում մենք պետք է հեռու մնանք պատուհաններից, դրսի պատերից, որտեղ դրանք կրկին ենթակա են փլուզման։ Պետք է պարտադիր հեռու մնանք հայկական տենց խոսակցական լեզվով մենք ասում ենք, չէ՞, սերվանդները, բաները, շատերիս տներում մինչև հիմա կա այդ սերվանդներից կամ պահարաններից, որտեղ հիմնականում ցնցումների ժամանակ դրանք կոտրվում են, ու եթե նույնիսկ կան ապակիներ, ապա միանշանակ այդ ապակիները կարան մեծ գլխացավանք առաջացնել կոտրվելիս։ Եվ կարելի է հեռանալ պարկել սեղանի տակ, եթե մի քիչ պինդ սեղան ունեք, որովհետև փլուզման ժամանակ առաջինը ինչ որ անկավ կընկնի սեղանի վրա, նոր հետո արդեն համապատասխանաբար մեր գլխին։ Ու իհարկե հիմա ես ցույց կտամ որոշակի գործողությունների հերթականություն, որից հետո մենք կանցնենք արդեն կոնկրետ հստակ տեխնիկաների, ոնց է կարելի ինչ դիրքով պարկել ու սպասել ցնցումների ավարտին։ Հիմա ցույց տամ։ Առաջինը մոտեցանք, դուռը բացեցինք, վերցրեցինք պայուսակը, որը պետք է լինի դրան մոտ, պայեցինք գլխավերևում եւ արագ եկանք ու դիրքավորվեցինք հենասյուների մոտ։ Կարելի է քանստած դիրքում սպասել, կարելի է կանգնած սպասել, բայց սովորաբար սա կմեղմացնի հարվածը, եթե վերևից ինչ-որ մի բան ընկավ, եւ իհարկե աստված մի արածը, եթե սկսեցին փլատակերը, այսինքն պայուսակը ձեզ մոտ կլինի, իսկ պայուսակի մեջ գիտենք կա ջուր, կա լավ կալորիականությամբ օշտված երկար մնացող ուշտչացող սնունդ, կա սուլիչ, կան լապտեր, կա ռադիոընդունիչ
եւ այլն եւ այլն։ Ու այդ ընթացքում արդեն մենք կարողանանք մնալ հլատակերում կամ մնալ բնակարանում այնքան ժամանակ, որքան որ պահանջվում է փրկարարներին գալ մեզ փրկել։ Էս էսպես։ Հիմա ցույց կտամ դիրք, որտեղ որ դուք չունեք ձեզ հետ պայուսակ։ Եթե ունեք պայուսակ, նույն դիրքում կարող գլխավերևում պայուսակը պահել։ Բայց դե ինչպես գիտենք, տանը այդ աղետի պայուսակը ընդամենը մեկն է, սովորաբար լինում։ Ու դիտարկին, որ այդ պայուսակը քեզ չի հասել կամ չես հասցրել գնաս պայուսակը վերցնես։ Ինչա պետք անել։ Նախ պետք է պարկել մեջքի վրա, բարձրացնել ծնկները ու ձեռքերով գրկել գլուխը։ Այս դիրքում ինչ էլ վերևից որ ընկնի, կընկնի ձեր վերջույթների վրա, այսինքն կյանքի համար կարևոր օրգաններ մենք չենք վնասի։ Ու իհարկե, եթե մի տոննանոց պանել չընկնի մեր գլխին, այդ դեպքում հա, ինչ էլ անես, ոչինչ շփրկի, բայց եթե դες մանր մուներ լուսավորություն կամ ինչ-որ քարի կտորներ, բեկորներ, այդ օքեյ է, դու ամբողջությամբ կարաս քեզ պահես։ Ու դիտարկենք, եթե դու հիմա այս դիրքով նաև սեղանի տակ ես, ապա սեղանը կրկին ահագին քեզ կփրկի։ Այս դիրքով։ Հələ մի քիչ բացազատվեք։ Մի հատ դիրքը սովորենք ճիշտ։ Գնաս, պահեցինք։ Հիմա նայ։ Դու այսպես մի հատ մեծ անցք ես թողել, ինչ ընկավ միանգամից ընկնելիա վրա։ Դրա համար էսի պետքա փակես, էսը կպցրա այսպես։ Գրեփլինգում չերեփախավ ոնց ես անում, փակվում ես։ Չէ՞, կարիայի դիրքը։ Ա, էսա։ Ինչ էլ ընկավ, ընկնելույա վերջույթներից վրա։ Ճիշտ է։ Ճիշտ է, ճիշտ է։ Ալբերտո, հիմա արի հասկանանք, դու կկարողանաս տեղավորվել սեղանի տակ։ Արի, հələ մտիր սեղանի տակ։ Հիմա որ ծալես ոտքերդ ու մի քիչ էլ գաս իմ մոտ, մի քիչ արի մոտ։ Արի, արի, սա էլ պետք է անել այնքան, որ մկանային հիշողությամբ հիշես։ Հիմա այ, հիմա կարելի ասել, որ դու բավարար ապահով դիրքում ես։ Հիմա անտեղից կանգնում ես այն գորգի սկզբի հատվածից։ Ես հաշվում եմ 5-ը, դիտարկենք առաջին ցնցումները սկսել են։ Պետք է գաս ու տեղավորվես։ Պատրաստ, գնաց։ 1 2 3 4 5 Նորմալ տեղավորվի։ Մի անգամ էլ։ Պատրաստ, ստարտ։ 1 2 3 4 5 Okay, ընդունվեց։ Արի։ Հիմա հասկանանք, թե մեր օրգանիզմը ինչի է ընդունակ։ Դրա համար 1 2 3 4 եկեք։ Բերեք մեր անվադողերը տվերք։ Իսկ դուք մի քիչ բացազատվեք։ Դեղին գոտում բացազատվեք։ Հիմա դիտարկենք, որ վերևի պահարանից ինչ որ մի բան փոկվեց եւ ընկավ հովոյի վրա։ Ոչինչ չէր, ճիշտ է, հով ջան։ Հաջորդը, չգիտեմ ինչ ես գնացել վուլկանիզացիայում փախկվել, բայց դե էլի ինչ որ մի բան փոկվեց, գնաց։ Հիմա ասենք, այնպես ուրիշ ձևով անգնում։ Ահա։ Մի անգամ էլ։ Այսի արդեն այն կեչերին է վերածվում։ Պատրաստ։ Օպա։ Ահա, գեցես կանգնի։ Քիթոգա։ Հիմա տղեկ ջան, ում ուղարկել էի անվադողեր հետ վերցրեք ու սկսեք քսել տղեկ։ Ահա։ Դդդդդն։ Դդդդդն։ Հələ պատրաստի, արի սկսենք ցածրի։ Իրանք արդեն արել են դրանից, իր համար գիտեն։ Օպ։ Տանելի է, չէ՞։ Հիմա փորձի ծնկներդ կպցնել արմունկներից, որ տարածություն չթողես։ Հիմա նորից, մի քիչ վերևից։ Տանելի է։ Հիմա հեսա ձերքերիդ մոտ է գալու։ Տանելի է։ Հա։ Հիմա մի փոքր բարձից։ Պատրաստ։ Էսի վտանգավոր անելու։ Բու։ Տանելի է։
Հələ պատկերացրա, այդ չես արել, հələ պարտի։ Տեսար, դու արդեն մի անգամից հասկացար, օրգանիզմդ քեզ հուշում ա, որ ահա որ կվնասվես։ Վերցրու արի տղեկի վրա մի քիչ փորձեր անի։ Հա՞։ Բում։ Հələ փակվի, արտակ, հələ փակվի։ Բում։ Հավեսա։ Հələ տեսնի։ Հələ տենամ, տենամ տեղ կա ազատ։ Բում։ Օքեյ։ Նմանատիպ մարզումների արդյունքում է, որ տղաների մոտ ձևավորվում է իրավիճակային գնահատական և նրանք կարողանում են վտանգավոր իրավիճակներում ճիշտ կողմնորոշվել։ Տեսական գիտելիքները պարտադիր պետք է գործնականի վերածել, հակառակ դեպքում դրանք կմնան տեսական տիրույթում։ Համեցեք մարզումների։ Հիմա դրեցինք, հաշվում եմ 10-ը, պտտվում եք տեղերում, հենց ասում եմ սկիզբ, ամեն մեկը պետք է գտնեք մարզադահլիճի առավել ամուր տեղերը ու թաքնվեք։ Պատրաստ, տեղում պտույտները գնաց, 10, 9, 8, 7, 6, 5, 4, 3, 2, 1, սկիզ! Այ, Ալբերտո ջան, լավ, տենցա, տենցա, արի ասեմ, օքեյ։ Հա, մի երկու հոգիկան սխալ տեղ գնացին, բայց նայ, հատկանշական եմ համարում ասել, որ Ալբերտոն, քանի որ 2-3 անգամ փորձեց սեղանի տակ թաքնվելը, իր մոտ արդեն կարծիք էր ձևավորվել, որ սեղանի տակ գտնվելն ապահով է։ Դրա համար հենց այդ էքստրեմալ պահը կազմակերպեցիք, միանգամից եկարը ստեղ տրես։ Բայց հաշվի առ, որ վերևից ահագին բան փլվելու է, այսինքն մենք հիմա չունենք ոչ մի սյուն և այլն, կապ չունի, որ սեղանը ստեղ է, այսինքն տանը մենք պետք է ունենանք գործողությունների հստակ հերթականություն, պլան, երկրաշարժի դեպքում ինչա պետք անել, ով որտեղ պետք է գնա, որ ժամին եք տանը գտնվում ու խաղային վիճակում տանեցիների հետ կարելի է այս ամեն ինչը կրկնել մի քանի անգամ։ Հավատացնում եմ ձեզ, եթե տանը ձեր հարազատների հետ այս ամեն ինչը կրկնեք, դա ձեր համար կլինի հիանալի ժամանց, միևնույն ժամանակ երեխաները, տատիկները, պապիկները, դուք և մնացած բոլորը կիմանաք երկրաշարժի ժամանակ ինչ գործողությունների հերթականություն է պետք անել, որպեսզի հնարավոր վտանգը բերենք նվազագույնը։ Գեցես, հիմա ավելի ապահով տեղ պետք է փնտրես։ Ոտքի, բոլորը եկանք, հիմա եկեք մի անգամ էլ անենք, բայց ամեն մեկ հետ նույն տեղը չեք կարա գնալ։ Պատրաստ, գնա, 10, 9, 8, լեն Հայկոյնա, 7, 6, 5, 4, 3, 2, 1, ստարտ! Արա, գարա, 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 Այ, Ալբերտո ջան, այդ սեղանները դուրս եկել են տղես, իրականում լավ է, որ մտնում ես նրա տակ, բայց կրկին, հիմա սա պանելային շենք է, հլվելուց այդ պանելներն ընկնելու են, Աստված մի առաստ է իհարկե։ Տես, օրինակ Դավիթը գնացել թաքնվել է երկու սյուների արանքում, Հայկը սյուների արանքում է, տղաները սյուների արանքում են, իդեպ ով դու հիմա ավելի ապահով տեղում ես, քան Ժորը, որովհետև դու երկուսի արանքում ես, իսկ Ժորը դրսում է։ Մի խոսքով, ամեն սեղան չի, որ պետք է գնանք առակ սեղանի տակ պարտքը։ Հա, բայց եթե հաշվի առնենք, որ մի տոնանով պանել եք ընկնի սրա վրա, սրանից բան չի մնա։ Մի անգամ էլ ենք անում, պատրաստ, 3, 2, 1, ստարտ, 15, 14, 13, 12, 11, 10, 9, 8, 7, 6, 5, կոմոդ երկրաշարժը սկսվել է արդեն, 3, 2, 1, ստարտ, ստարտ, խանգարելու են, խանգարելու են, խանգարելու են, դավայ, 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 լավա, գեցես, վերջ, ես իմ միսյան համարում եմ ավարտած, վերջապես գնացիր ճիշտեղում կանգնեցիր, ապրես, ծափարություններ Ալբերտոին, իսկ մեր այսօրվա թողարկումն ավարտվեց, մենք կհանդիպենք արդեն հաջորդ շաբաթ։
երբեք չէի պատկերացնի, որ պարապմունքի ժամանակ կսովորեմ պաշտպանվել երկրաշարժից։ Սովորաբար մեզ դրա մասին սովորացնում են դպրոցներում։ Այն էլ տալիս են սովորական գիտելիքներ։ Իսկ ստեղ մենք արդեն հարցը քննարկեցինք տարբեր ակյուններից։ Ես արդեն իմ առաջին անելիքը գիտեմ մնալուց հետո։ Տնողներիս հետ պատրաստելու եմ աղետի պայուսակը։ Ու համ էլ իրանց էլ կսովորացնեմ պաշտպանվել երկրաշարժից։ Սովորաբար շատ քչերը գիտեն, որ Կրավ Մագայի պարապմունքները լինում են նաև լսարանային ձևաչափով։ Ու դա զարմանալի չէ, քանի որ մեզ մոտ սովորեցնում ենք ոչ միայն ինքնապաշտպանվել սուբյեկտից եկող վտանգից, այլև ճիշտ գործել նաև էքստրեմալ տարատեսակ իրավիճակներում։ Վերջին 2 տարում մեր երկիրը, չհաշված մյուս բոլոր մարտահրավերներն ու արհավիրքները, ցնցեցին 2 երկրաշարժեր։ Կրավ Մագայում մենք միշտ սովորեցնում ենք, որ եթե կա 1 հակառակորդ, պետք է փնտրել նաև հնարավոր երկրորդին։ Եվ այս պարագայում էլ պետք է նախապատրաստվել հնարավոր այլ ցնցումների։ Եղիր պատրաստ։